վերջապես հանրահայտ Ralph Lauren-ի coffee shop-ը բացվեց նաև Կալիֆոռնիայում։ Ես այսօր եկել եմ փորձարկելու, եկեք միասին գնանք։ Հերթը չափազանց երկար էր, մենք սպասեցինք մոտավոր 1 ժամ, սակայն հերթում կանգնածներից որոշները սպասել էին 2 և ավելի ժամ։ Ինտերիերը չափազանց էսթետիկ էր, կարելի էր ստանալ իսկական Pinterest-յան նկարներ։ Այստեղ նաև վաճառում էին Ralph Lauren-ի բրենդինգով բաժակներ, գլխարկներ և հագուստ։ Մենք պատվիրեցինք սուրճ և կրուասան։ Սպասարկումը նույնպես շատ լավն էր։ Դե ինչ, փորձենք։ 1 ժամանոց հերթը հաղթահարելուց հետո եկավ պահը փորձելու։ Ես վերցրել եմ սուրճ և կրուասան, այժմ կփորձենք սուրճը։ Ես վերցրել եմ ամերիկանո։ Համը կգնահատեմ 10-ից 9։ Կարծում եմ արժեր սպասել։ Այժմ փորձենք կրուասանը։ Կարծում եմ կրուասանը այնքան էլ թարմ չէ։ Մի խոսքով կրուասանը գնահատում եմ 10-ից 0։ Շատ վատն է։ Բայց սուրճի համար արժեր սպասել այդքան։ Եթե հավանեցիք ֆորմատը, հետևեք իմ էջին ավելի հետաքրքիր կոնտենտ տեսնելու համար։